Բելգիացի ֆերմերները կես գիշերն անց փակել են Բելգիայի մի շարք մայրուղիներ։ Իրավապահները գրեթե 1/10 ցուցարարի են բերման ենթարկել։ Սա այն Եվրոպան չէ, որ մենք ուզում ենք կարգախոսներով շարունակվում է ֆերմերների ակցիան Բրյուսելի Լյուքսեմբուրգյան հրապարակում։ Գարան մորթի, գոմաղբ, անասնակեր են այրել գյուղատնտեսները, քարերն ետել Եվրախորհրդարանի շենքի վրա։ Բացի իրենց հիմնական պահանջներից գյուղատնտեսներն ուզում են, որ Եվրամիությունը հրաժարվի 50 միլիարդ եվրո տրամադրել Ուկրաինային։